Ինչ է խոսում այսօր ընդդիմությունը։ Դե հիմնական թեզը այն է, որ մանդատները մի վերցրեք, ես ձեզ խնդրում եմ, մի նեղեք այդ մարդկանց, իրանք չեն կարող դա անել, մի պահանջեք մի բան, որ իրանք չեն կարող անել։ Դա նախ տեխնիկապես անհնար է, իրանք չեն կարողանալու իրենց 100, 200 հոգանոց ցուցակների բոլոր անդամներին համոզեն, որպեսզի նրանք հրաժարվեն դեպուտատ դառնան։ Այդքան փող են ծախսել մարդիկ, այդքան սխեմաներ են աշխատացրել, այդքան մարդիկ բանտում են հայտնվել ու դեռ հայտնվելու են, ոնց իրանք մանդատները չվերցնեն։ Էլ չեմ ասում, որ մանդատ չվերցնելը, եթե ինչ որ ձևով դա ստացվի, հա, որևիցե բան չի փոխելու, այլ падգամավորներ են հայտնվելու, այլ կուսակցություններ կհայտնվեն եւ դա իրականության մեջ բան չի փոխի։ Իսկ հիշում եք 8-րդ գումարման ազգային ժողովի պատմությունը, ընդդիմությունը հրաժարվեց տարբեր պաշտոններից, Դոնթի Բանաձևով իրենց հասանելի ազգային ժողովի հանձնաժողովների ղեկավարների, հանձնաժողովների տեղակալների, ղեկավարների տեղակալների պաշտոններից եւ ինչ եղավ։ Ոչ մի բան։ Ազգային ժողովը կշարունակի եւ շարունակելու է աշխատել։ Թեպետ հետաքրքիր է, թե ոնց է օրինակ Հայաստան դաշինքը, այսինքն ինչ երեսով է, ամեն ինչ է դնելու, որ 8-րդ գումարման ազգային ժողովում իրանք չեն մասնակցել աշխատանքներին, չեն վերցել հանձնաժողովների ղեկավարների պաշտոնը, հիմա վերցնելու են, ինչ տարբերություն։ Այսինքն իրավիճակի մեջ են հայտնվել։ Ինչ վերաբերում է ուժեղ Հայաստանին, նախ ազգը սպասում է Սամվել Կարապետյանի ասուլիսին, հարցազրույցին, ինչ եղավ, գիշերը խոսքեր տալիս, որ առավոտյան հայտարարությամբ հանդես կգան, ինչ սպասումները չարդարացան, 1 միլիոն մարդու փող էր բաժանվել, բայց իրականում այդ բաժանված փողի դիմաց ընդհանրապես դրա 1/3-ի չափով ձայներ եկան, հա, դրա համար չգիտեք ինչ խոսեք, ել չեմ ասում, որ ստեղ ընդեղ գորգռում էիք, ինչ ենք ունենալու մենք 10 օր հետո, 29 մանդատ եք ունենալու դուք 10 օր հետո, ահա թե ինչ եք ունենալու դուք 10 օր հետո։ Ինչևիցե, բարի գալուստ իրական Հայաստան, բարի գալուստ ազատ Հայաստան, բարի գալուստ խաղաղ Հայաստան, կգաք, միասին կքննարկենք, թե ով որ կաբինետում է նստելու ազգային ժողովում, խոստանում եմ ամեն ինչ անել, որ լավ կաբինետներ ունենաք, կաշխատենք միասին, Նարեկ Կարապետյանը կլինի խմբակցության ղեկավար, եթե գա իհարկե ազգային ժողով, կամ ազգային ժողովի փոխխոսնակ կդառնա, ինչը վատ չի, ասեմ, պարլամենտական երկրում։ Ռոբերտ Քոչյանը բնական է չի գա, կամ չի հասցնի գա, ենթադրում եմ, որ իրեն սպասում են շատ ավելի ուրիշ տեղերում, որտեղ ինքը վաղուց պետք է լիներ։